Բարի երեկո, սիրելի ժեստ հոգեբանական կենտրոնի հետևորդներ։ Ոչ տագնապային նախագծի շրջանակներում այսօր դարձյալ մեր հերթական հանդիպումն է։ Եվ ես Վարդինե Մեսրոպյանը սիրով կանրադառնամ մի շատ արդի եւ հետաքրքիր թեմայի, ինչպիսին ուժեղ քրտնարտադրությունն է։ Ուստի հարմար տեղավորվեք էկրանների առաջ, տվեք ձեզ ուզող հարցերը եւ ստացեք իրենց պատասխանները։ Ուղիղ եթերի ընթացքում շատ կարեւոր է հիշել մեր կարգախոսը՝ տագնապամարիչ։ Հետևաբար այսօր մենք թույլատնելու ենք մեր տագնապը եւ նյարդային լարվածությունը։ Իհարկե, խոսելով ուժեղ քրտնարտադրության մասին, պետք է նշեմ մի շատ կարեւոր տվյալներ։ Համաշխարհային առողջապահության տվյալները վկայում են, որ բնակչության 2-ից 3%-ը տառապում է հենց այս խնդրով՝ ուժեղ քրտնարտադրությամբ, եւ շատ հաճախ այս խնդիրը չի վկայում անձի ոչ ճիշտ հիգիենիկ գործընթացների մասին, այլ հակառակը վկայում է լուրջ խնդիրների մասին։ Ուստի առաջին հերթին անհրաժեշտ է հասկանալ պաթոլոգիական գործընթացները, ինչպիսի միջամտություններ կան եւ ինչպես պետք է հաղթահարել հենց հոգեբանական խնդիրները։ Այսօր հենց կխոսեմ այս խնդրի հոգեբանական առանձնահատկությունների եւ ինչպես այն կապվում տագնապի, ստրեսի եւ նյարդային լարվածության հետ։ Դե ինչ, սիրելիներս, եկեք հասկանանք ինչ է իրենից ներկայացնում քրտնարտադրությունը եւ ինչ նշանակություն ունի մեր օրգանիզմի վրա։ Քրտնարտադրությունը մեր օրգանիզմի բնականon process է, գործընթաց, որը ապահովում է կուտակված ջրի եւ նրա ներսում հանքային նյութերի արտազատմանը։ Եվ հենց այս գործընթացն է, որ ապահովում եւ պաշտպանում է մեր օրգանիզմը գերտաքացումից։ Հասկանանք ինչպես է առաջանում հենց քրտնարտադրությունը։ Որոշակի ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, միջավայրի ջերմաստիճանի կտրուկ փոփոխություններից, ինչպես նաև արդեն ինչպես նշեցի, նյարդային լարվածությունից, ստրեսից եւ մի շարք այլ պատճառներից եւ հետևանքներից։ Իհարկե, այս երևույթը ինքնին տհաճ է եւ շատ հաճախ այն հանդիսանում եւ դրսեւորվում է ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց մոտ եւ հետեւաբար այն կարող է առաջացնել որոշակի հոգեբանական բարդություններ, կոմպլեքսավորվածություն, անինքնավստահություն, ինքնագնահատականի կորուստ եւ դու փորձում ես թաքցնել քո մարմնի այն մասերը, որոնք որ քրտնած են։ Իհարկե արդեն իսկ սա հոգեբանական խնդրի արկայության մասին է վկայում։ Խոսելով նաեւ քրտնարտադրության մասին, պետք է նշեմ նաև գիշերային քրտնարտադրության մասին, որը հենց վկայում է հիպերհիդրոզի, այսինքն գերառատ քրտնարտադրության մասին, որը արդեն պաթոլոգիական գործընթաց է եւ պետք է հասկանալ ինչի հետևանքով է այն օրգանիզմում ընթանում։ Նշեմ երկու հիմնական խնդիր, որը որ պայմանավորված է հենց քրտնարտադրության հետ եւ քրտնարտադրության տեսակների հետ։ Առաջինը դա հենց տարածական, այսինքն գեր լոկալիզացված տարբերակը չէ, այսինքն երբ քրտում է ամբողջ մարմինը, կարծես թե քրտնարտադրությանը մասնակցում է մեր ամբողջ մարմնի հատվածները, եւ սա հենց խոսում է հիպերհիդրոզի մասին։ Իսկ այն ինչ վերաբերվում է հոգեբանական խնդրին, դրանք արդեն լոկալ տեղայնացված բնույթ են կրում եւ կարող են իրենց մեջ ընդգրկել մարմնի տարբեր մասեր, օրինակ ձեռքի այս ափերը, դեմքը, ճակատը, վզի հատվածը, այդ թվում նաև ոտքերը։ Իհարկե, մի փոքր ավելի ուշ կներկայացնեմ հենց հոգեբանական պատճառները, ինչի հետևանքով է առաջանում հենց ուժեղ քրտնարտադրությունը եւ որոնք են հենց ուժեղ քրտնարտադրության հոգեսոմատիկա։ Ուժեղ քրտնարտադրության հիպերհիդրոզի պատճառ կարող են հանդիսանալ մի շարք հիվանդությունների առկայություն։ Շատ կարեւոր է հստակ հասկանալ, արդյոք առկա է որոշակի ֆիզիոլոգիական գործընթացի առկայություն թե ոչ, որպեսզի կարողանանք տարանջատել խնդիրը հոգեբանական եւ բժշկական տեսանկյունից։ Այնպիսի հիվանդությունների շարքին կարող է պատկանել ուժեղ քրտնարտադրության տեսակներից, օրինակ շաքարային դիաբետը, կանանց մոտ դաշտանադադարի ցիկլի սկսման ընթացքում կարող է առաջանալ ուժեղ քրտնարտադրություն, տղամարդկանց եւ կանանց մոտ ինչպես ավելնորդ քաշի դեպքում կարող է դարձյալ առաջանալ քրտնարտադրություն։ Չենք մոռանում նաեւ վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի կամ գերֆունկցիայի դեպքում դարձյալ կարող է առաջանալ քրտնարտադրություն եւ քաղցկեղի որոշ տեսակների դեպքում նույնպես կարող է առաջանալ հենց այս խնդիրը, այդ թվում նաև սրտամկանային ինֆարկտի դեպքում։
Եթե առկա են նման ուղեկցվող հիվանդություններ, ապա հենց խոսքը գնում է սիրելի հետևորդներ հիպերհիդրոզի, այսինքն գերքրտնարտադրության մասին։ Իսկ խոսելով հենց քրտնարտադրության հոգեսոմատիկայի մասին, Լուիզա Խեյը շատ կարևոր նկարագրություն ունի, ինչ իրենից ներկայացնում։ Հիպերհիդրոզը նա նշում է ոչ այլ ինչ է, քան հուզերի խանգարում, տագնապի եւ ստրեսի առկայություն։ Եվ հետեւաբար խոսելով հոգեբանական նախանշանների եւ խնդիրների մասին, առաջին հերթին պետք է նշեմ հենց տագնապը, վախը, ստրեսացին գործոնները, սիրելի հետևորդներ, որոնք կարող են անդրադառնալ անձի նյարդային համակարգի վրա, ինչպես նաեւ եւ ցածր ինքնագնահատականը, ինչպես նաեւ տագնապը, նյարդային լարվածությունը, նևրոզի հետևանքով կարող է առաջանալ լարվածություն, ինչպես նաեւ քնի խանգարման դեպքում նույնպես կարող է լինել քրտնարտադրություն, որը կդրսևորվի մարմնի որոշակի հատվածներում, հա, պարտադիր չէ, որ ամբողջ մարմինը քրտնի, ձեռքերի ափերին կարող է լինել, ճակատային հատվածում, ոտքերի հատվածում, չէ՞ որ դրանք յուրաքանչյուրը ունի իր նշանակությունը։ Նաև մի շատ կարևոր հանգամանք, որը վերջերս է բացահայտվել, ուշադրության դեֆիցիտի դեպքում դարձյալ նկատվում է խնդիրներ, ես տեսնում եմ բոլորի ողջունները, սիրով ողջունում եմ, այժմ մի փոքր կխոսեմ, այնուհետև մեծ սիրով կանադառնամ բոլոր հարցերին, շնորհակալություն ակտիվ լինելու համար, խոսելով հենց հոգեբանական, հա, հոգեսոմատիկ դրսևորումների մասին, կարելի է առանձնացնել մի շարք հնարներ, հա, սկսենք հենց ամենափոքրիկ հնարներից, ինչը կարող է օգնել ձեզ, որպեսզի դուք փորձեք միշտ բալանսի պահել ձեր հոգեկան առողջությունը, ձեր հոգեկան աշխարհը, որը կարող է օգնել ձեզ, որպեսզի դուք լինեք կայուն, հույզերը չլինեն նյարդային, չէ՞ որ նյարդային լարվածության եւ նյարդային համակարգի ձորագրգռության դեպքում հենց առաջանում է այս խնդիրը։ Ինքնին կարծես ձեր օրգանիզմը սկսում է բողոքել եւ արտադրված քրտինքը ինքնին արտահայտում է պաշտպանական մեխանիզմը, որը որ դուք կիրառում եք տվյալ պահին։ Եվ չենք մոռանում, որ մեր օրգանիզմը ֆենոմենալ հատկություն ունի եւ ցանկացած դրսևորում եւ հոգեբանական խնդիր իր արտահայտումն է գտնում հենց սոմատիկ ձևով, արտահայտելով մարմնում։ Հետևաբար խոսելով հենց այս խնդրի հոգեսոմատիկայի մասին, անհրաժեշտ է հիշել մի շարք կարևոր փոքրիկ հնարներ, որը կօգնի ձեզ բերել ձեզ բալանսավորման։ Իհարկե, ամենաառաջի կարևոր խնդիրը լինել ակտիվ եւ դրական, չունենալ վատ մտքեր։ Որքան ծանր են մեր մտքերը, որքան ծանր են մեր առօրյան, որքան որ մենք նայում ենք լուրեր, հեռուստացույց եւ մեզ ծանրաբեռնում ենք բացասական էներգիայով, դա կարող է ունենալ իր հետևանքը։ Եվ մեր ուղեղը ընկալում է հենց բացասականը։ Երբ մենք պոզիտիվ ենք եւ նույնիսկ փորձում ենք բացասականի մեջ գտնել որոշակի դրական երևույթներ, դա դարձյալ կարող է ունենալ իր նշանակությունը, որը շատ կարեւոր է։ Հաջորդ փաստին, որ կուզենամ անդրադառնալ, կարևոր հնարք տեխնիկա մեդիտացիայի իրականացումն է։ Այո, մեդիտացիան, որ միշտ կարող է օգնել եւ կարող է թեթևացնել նյարդային լարվածությունը։ Շնչառական վարժությունները, որի մասին մինչև այժմ խոսել են մեր մասնագետները, համեմելով դրանց աուտոգեն վարժանքները հնարավորություն կտան լիցքաթափել, հանգստացնել նյարդային համակարգը, լինել կենտրոնացած եւ բալանսավորված։ Նաեւ կարող եմ նշել նոր մոտեցումներ, որոնք դարձյալ շատ հետաքրքիր են, մարտարվեստի, թայչիի, յոգայի տարատեսակները, որը հնարավորություն է տալիս մարմինը վարժեցնելով, մարմինը շարժելով ունենալ ներքին բալանսավորվածություն։ Իհարկե, նաև մի կարևոր հանգամանք դարձյալ պետք է հաշվի առնենք սննդի կարգավորումը, սննդի ռեժիմը, ինչը վկայում է կանոնակարգի մասին։ Պետք է բացառել այն սնունդները, որոնք որ կարող են նպաստել ուժեղ քրտնարտադրությանը, թթու, կծու, շատ քաղցրի չարաշահումը, այսինքն պետք է բալանսավորված սնվել հատուկ գրաֆիկով, եթե առկա է տագնապ եւ տագնապի դեպքում անձի մոտ առաջանում է քրտնարտադրություն, մարմնի կոնկրետ որոշ հատվածներում։ Հիշում ենք նաեւ ոչ ասել լարվածությանը, այո, ոչ ենք ասում լարվածությանը եւ ստրեսացին գործոններին։ Ինչ է սա նշանակում։ Եթե ձեր աշխատանքը կապված է ստրեսային, շատ արագ լուծումներ, որոշումներ կայացնելու հարցում, մի որոշ ժամանակ դադարեցնում եք։
Դադարեցնում եք այնքան ժամանակ, մինչև կարողանաք բալանսավորել ձեր ներքին հոգեկան աշխարհը, որը կարող է ունենալ իր ազդեցությունը, որպեսզի դուք լինեք հանգիստ եւ կարողանաք կատարել ճիշտ որոշումներ։ Եվ մի դարձյալ, կարևոր հանգամանք վախի եւ տագնապի առաջացման, ստրեսային գործոնների առաջացման դեպքում պետք չէ խուսափել եւ ասել հաջող տագնապ, այլ պետք է բախվել իրականությանը, բախվել տագնապին, հարցնել, խոսել, զրուցել, ինչ ես ուզում ինձանից, ինչու եմ ես զգում հենց այս զգացողությունը մասնավորապես գիշերային ժամերին, երբ պատրաստվում եմ քնելու, եւ նման հարցերի դեպքում դու կարող ես բախվել քո սեփական եսին, այն խնդիրներին, որոնք որ միգուցե դու ինքնուրույն չես կարողանալու լուծել, բայց այն փաստը, որ դու բախվում ես քո տագնապին եւ վախին, արդեն դա հաղթահարել է։ Դե ինչ մասնագետներն էլ կօգնեն, որպեսզի խնդիրն ամբողջովին լինի հաղթահարելի։ Չենք մոռանում այս հստակ կանոնների մասին, պահում ենք այս կանոնները եւ փորձում ենք լինել ազատ, քանի որ ստրեսացին գործոնները բավականին շատ են եւ տագնապը եւ յուրաքանչյուր օրը կարող է ունենալ իր ազդեցությունը։ Նաեւ նշեմ, որ այս խնդրի դեպքում խնդիրը կարող է նաեւ շեշտված լինել տարիքային որոշակի խմբերի մոտ, օրինակ դեռահասների մոտ, ովքեր պատրաստում են նոր կյանք մտնել, ովքեր ունեն ինքնավստահ ինքնարտահայտվելու, այդ նաև ինքնաապացուցման խնդիր, հենց ինձ ծնողներին, որ նրանք մեծ են, նման դեպքերում անհրաժեշտ է հասկանալ եւ դեռահասին եւ արդեն 50-ից բարձր անձանց, ովքեր որ արդեն տարիքային որոշակի փոփոխությունների առաջ են կանգնած, կա որոշակի լարվածություն, տեղի են ունենում փոփոխություններ, առաջանում են որոշակի հիվանդություններ։ Նման դեպքերում անհրաժեշտ է պահպանել հանգստությունը եւ հիշել, որ ամեն ինչ հաղթահարելի է եւ ամեն ինչ լուծելի է։ Իհարկե, տրամաբանական հարց կարող է հնչել, ինչպես կարելի է լուծել հենց այս խնդիրը, ինչպես է բուժվում հիպերհիդրոզը եւ առհասարակ ուժեղ քրտնարտադրությունը։ Ինչու նշեցի բոլոր այս ամեն ինչը մանրամասն, սիրելի հետևորդներ, որպեսզի կարողանանք տարբերակել հոգեբանականը եւ բժշկականը։ Եվ խոսելով հենց բժշկականի մասին, թվեցի հիվանդություններ, որ նման հիվանդությունների առկայության դեպքում կարող է առաջանալ այս խնդիրը, իսկ հոգեբանական խնդրի դեպքում արդեն փոխվում են եւ բուժումը իրականացվում է համակարգային մոտեցմամբ։ Թող ինձ ներեն սիրելի բժիշկները, բայց ամեն դեպքում միայն բժշկական տեսանկյունից խնդիրը լուծել հնարավոր չէ եւ համակարգային մոտեցումը պահանջում է ինչպես հոգեբանի, նյարդաբանի աշխատանքի առկայությունը, ոչ դեղորայքային հենց բուժման ընթացքում առաջին հերթին աշխատում է հենց հոգեբանը վարքային թերապիայի միջոցով, անձի կյանքի որակի բարձրացման, այդ թվում նաև հուզական ծանրաբեռնվածության, նյարդային լարվածության թուլացման եւ առհասարակ այնպիսի տեխնիկաների միջոցով, որոնք որ հնարավորություն կտան սիրելի հետևորդներ թուլացնել նյարդային լարվածությունը։ Իհարկե դեղորայքային բուժումը դարձյալ իրականացվում է հատուկ դեղերի միջոցով, հանգստացնող հաբերի միջոցով, ինչպես նաեւ հատուկ դեզոդորանտների միջոցով, այդ թվում նաեւ իրականացվում են վիրահատություններ, որը հնարավորություն է տալիս ազատվել այս խնդրից։ Սակայն եթե խնդիրը հոգեբանական է, դարձյալ կփաստեմ եւ կնշեմ, որ նման իրավիճակներում անհրաժեշտ է դիմել հոգեբանի եւ ցուցաբերել հենց հոգեբանական անձնակողմնորոշիչ ուղղվածություն, հոգեթերապիա վարքային, որը հնարավորություն կտա հաղթահարել այս դժվարությունները։ Այժմ ես տեսնեմ այստեղ ինչ հարցեր ունենք, որպեսզի հետո անդրադառնամ նաև մեր տեխնիկաներին, որոնք դարձյալ հետաքրքիր են եւ կօգնեն, որպեսզի դուք սիրելի հետևորդներ հաղթահարեք հենց այս խնդիրը, հենց այս դժվարությունը։ Դարձյալ սիրով ողջունում եմ բոլոր ողջուններին, ողջույն սիրելիներս, Այստեղ կարծես թե ողջունի խոսքեր են, ես արդեն տեսնում եմ հարցեր։ Պատասխանեմ մի որոշ հարցերի, այնուհետև հենց հարցերի ընթացքում էլ կանդրադառնամ գլխավոր հենց տեխնիկաներին, որոնք հնարավորություն կտալ ազատվել ուժեղ քրտնարտադրությունից
Մարիամ Կարապետյանն է գրում հարց մեր հետևորդներից երբեմն ձեռքերը սահավոր քրտնում են, երբ ինչ որ պատասխանատու բան պետք է անեն։ Շնորհակալություն սիրելի Մարիամ հարցի համար։ Կարծես թե հենց հարցի պատասխանը իր մեջ ներառում էր հարցը, երբ ինչ որ պատասխանատու բան պետք է անեն։ Այսինքն պատասխանատու գործունեությունից առաջ դուք լարվում եք։ Երբ մենք լարվում ենք, մեր գեղձերը եւ մեր մարմինը բավականին խելացի են։ Եվ նյարդային եւ գրգռված գեղձերը կարող են իրենց ազդեցություն ունենալ հենց մեր ձեռքերի վրա։ Այն հատուկ մարմնի հատվածների վրա, որոնք որ տվյալ դեպքում պետք է պատասխանատվություն կրեն։ Իհարկե ձեռքեր, որոնք իրենց մեջ գրում են պատասխանատվություն։ Այսինքն, եթե չեք խուսափում պատասխանատվությունից եւ պետք է իրականացնեք ձեր աշխատանքը պատշաճ ձևով, ապա այս դեպքում անհրաժեշտ է հավաքել սեփական անձը, հիշել, որ դուք ունեք լավ տրամադրություն, ձեր ուսերին կա մի ամբողջ պատասխանատվություն, որը դուք կարող եք հաղթահարել։ Անպայման հաղթահարել։ Եթե որդեգրեք այդ քաղաքականությունը, սիրելի հետևորդ, որ ձեր մոտ ամեն ինչ կստացվի եւ դուք կարող եք անել, թույլատրել, այդ թվում նաեւ շնչառական վարժություն կատարել, կենտրոնանալ որևիցե մի դրական երևույթի վրա, ապա ձեր մոտ այս գործընթացը կիրականացվի առանց ձեռքերը քրտնելու երևույթի։ Հարց մեր հետևորդ Աստղիկ Արշակյանից, դա ինչպես բուժել։ Ահա, ես նշեցի, որ բուժումը իրականացվում է համակարգային մոտեցմամբ, ոչ միայն բժիշկների, այլ թվում նաև հոգեբանի եւ նյարդաբանի։ Եթե խնդիրը բավականին լուրջ է, արդեն կնշանակվեն համապատասխան տեղեր եւ հոգեթերապևտիկ աշխատանքի ընթացքում կիրականացվեն։ Եթե ֆիզիոլոգիական, բժշկական տեսանկյունից առկա չեն որոշակի հիվանդություններ եւ խնդիրը միայն հոգեբանային նյարդաբանական է, ապա այս դեպքում հոգեբանի եւ նյարդաբանի միջամտությամբ կարելի է իրականացնել բուժումը։ Շնորհակալություն հարցի համար, Աստղիկ ջան։ Ահա, հարգելի մասնագետ, հարց ունենք Զանգերի բաժնից։ Լարվածության ու տագնապի վիճակում ունենում եմ առատ քրտնարտադրություն։ Ինչպես կարող եմ դա հաղթահարել։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե, ինչպես նշեցի, հենց լարվածությունը, տագնապը, վախը, անորոշությունը ինքնին դրսևորվում են մեր մարմնում եւ հենց սոմատիկան, հոգեսոմատիկան արտահայտվում է ուժեղ առատ քրտնարտադրությամբ։ Դուք լարվում են ձեր գեղձերը, արտամղվում է ջուր եւ այդ ջուրը վերածվելով քրտինքի եւ համապատասխան գազերի եւ նյութերի միջոցով փորձում է ձեզ ճնշել։ Դարձյալ պետք է պահել հանգստություն, սիրելի հետևորդ, սիրելի հարցատու եւ հիշել, որ ամեն դեպքում, ինչպես նշեցի, կիրառեք փոքրիկ հնարքներ, կենտրոնացեք դրական մտքի վրա, փորձեք հաղթահարել բացասականը, դրական մտածելակերպով, նույնիսկ երաժշտությամբ, որը կարող է ձեզ դարձյալ օգնել, որպեսզի դուք կենտրոնանաք միայն ձեր աշխատանքի վրա եւ իջեցնեք նյարդային լարվածությունը։ Մի փոքր ուշ կանդրադառնամ հենց կոնկրետ տեխնիկաների, որոնք իջեցնեն եւ տագնապը, եւ լարվածությունը, եւ ստրեսային իրավիճակներ ինչպես հաղթահարել, որպեսզի չունենանք առատ քրտնարտադրություն։ Լուսինե Գրիգորյանն է գրում հարց Զանգերի բաժնից։ Արդյոք մարմնի տարբեր մասերում գերքրտնարտադրությունը տարբեր նշանակություն ունի։ Իհարկե, շնորհակալություն հարցի համար, մարմնի տարբեր մասերում քրտնարտադրությունը ունի իրեն նշանակությունը, որը կապված է եւ հույզերի, եւ վախի, եւ տագնապի հետ։ Ձեռքերի հատվածում, ինչպես նշեցի, պատասխանատվությունը, ոտքերը դարձյալ, եւ կարող են որոշակի պատասխանատվությունից խուսափելու գործընթացը ներկայացնել դեմք, ամոթի զգացողություն կամ անինքնավստահությունը եւ ցանկացած մարմնի հատվածում ուժեղ քրտնարտադրությունը ունի դերը եւ նշանակությունը եւ ուսումնասիրելով, մեր մարմնի կոնկրետ մասերը եւ հոգեսոմատիկայի տեսանկյունից մենք ձեռքերով կարող ենք պահել ինչ-որ ինֆորմացիա։ Մենք ուզում ենք գաղտնիք պահել, միգուցե մեզ ինչ-որ բան տվյալ աշխատանքի կամ առաջադրանք իրականացնելուց մեզ հարմար չէ կամ մենք ունենք որոշակի ինֆորմացիա, որը որ գաղտնի է, մենք կարող ենք դա անել ձեռքերով։ Այդ թվում նաև դեմքը կարմրելով, առատ քրտնարտադրությամբ, քորով, որոնք հենց հոգեսոմատիկ նշաններն են հոգեբանական խնդիրների։ Մարիամ Ղազարյանն է գրում. երբ ժպտում եմ, ծիծաղում, չնայած որ միշտ ժպտում եմ, այդ ժամանակ ունենում եմ դեմքի քրտնարտադրություն։ Դա ինչով է պայմանավորված եւ ինչպես դա կարող եմ հաղթահարել։ Շպիտը ինքնին էներգիա է արտահայտում եւ եթե դուք ժպտում ու ծիծաղում եք, ավելի արտահայտված եւ ավելի
արագ ձևով, հա, այսինքն սովորական ժպիտ չէ, այլ դա կարող է լինել քրքջոց, կարող է լինել շատ աշխուժ ժպիտ, ինքնին արտահայտում է որոշակի դիմային նյարդերի լարվածություն, հա։ Միգուցե դա կարող է լինել օրինակ պաշտպանական մեխանիզմ, դուք ինչ-որ բան փորձում եք դարձյալ թաքցնել։ Դա կարող է լինել պարզապես, հա, ժպիտի ընթացքում դուք ծանրաբեռնում եք ձեր նյարդերը, եւ այս ընթացքում առաջանում է քրտնարտադրություն։ Դարձյալ պետք է բալանսավորել եւ կարգավորել այդ գործընթացը չկենտրոնանալով հենց այդ երևույթի վրա։ Քրտնարտադրությունը պետք է հասկանանք, որ հատվածում է, հա, այս հատվածում, թե ճակատային հատվածում, ինչը արդեն պայմանավորված է դարձյալ հոգեբանական խնդիրներով։ Կիմա Գևորգյանն է դարձյալ գրում հարց զանգերի բաժնից, ինչպես պարզեմ, որ առատ քրտնարտադրությունի մոտ հոգեբանական է թե ֆիզիոլոգիական։ Շնորհակալություն հարցի համար, ինչպես նշեցի, ֆիզիոլոգիական թե հոգեբանական կարող ենք պարզել հետևյալ ձևով, եթե առկա են որոշակի հիվանդություններ, շաքարային դիաբետ, այդ թվում նաև կանանց մոտ դաշտանադադար, երբ սկսում է այդ ցիկլը դադարել, կանանց մոտ առաջանում է որոշակի, հա, քրտնարտադրություն, բայց այս դեպքում պետք է դիմել նաև բժշկի, ստանալ համապատասխան մոտեցումներ, քաղցկեղի դեպքում վահանաձև գեղձի գերֆունկցիայի եւ թերֆունկցիայի դեպքում դարձյալ կարող է լինել քրտնարտադրություն։ Եթե կա չեն նման խնդիրները, ապա մենք գործ ունենք զուտ հոգեբանական խնդրի հետ՝ ստրես, տագնապ, վախ, լարվածություն, անորոշություն, քնի խանգարումներ, պատասխանատվություն։ Հենց այս խնդիրներն էլ վկայում են հոգեբանական քրտնարտադրության եւ խնդրի մասին։ Սուսաննա Վարդանյանն է գրել. կարող եք ձեզ հետ կապվել Skype-ով եւ ինչպես ձեր նամակի տակ կդնեն մեր կենտրոնի հեռախոսահամարը եւ էջը եւ դուք կարող եք կապվել եւ ստանալ ձեր ուզող հարցերի պատասխանները, հարգելի Սուսաննա։ Դարձյալ Մարիամ Կարապետյանն է գրում. հարց մեր հետևորդներից. երբեմն շատ ոգևորվելիս կամ լարվելիս ունենում եմ առատ քրտնարտադրություն։ Դարձյալ հետևյալ պատասխանը, հա, լարվում եմ, ոգևորվում եմ։ Եվ լարվածությունը եւ ոգևորվածությունը առաջացնում են հույզեր, դրական եւ բացասական։ Եվ դրական հույզի դեպքում անձը կարող է քրտնել եւ բացասական հույզը, այսինքն լարվածության դեպքում։ Այս դեպքում անհրաժեշտ է դարձյալ վերակարգավորել հույզերը, վերաբալանսավորել, այսինքն հուզական շատ ծանրաբեռնվածությունը եւ հուզական շատ բացասական դրսևորումները նույնպես, հա, կարելի է կառավարել, ինքնատիրապետումը իրականացնել, ինչպես նաև իրականացնել փոքրիկ հնարներ։ Թամարա Բաբաջանյանն է գրում. հարց զանգերի բաժնից, հարգելի մասնակետ, դաշտանադադարի շրջանում սկսված է մոտս, ունեմ տագնապի զգացողություն եւ շատ քրտնարտադրություն, ինչ կառաջարկեք։ Շնորհակալություն հարցի համար, այս թեմային անդրադարձա, բայց այժմ սիրով դարձյալ կանրադառնամ։ Այս գործընթացը ինքնին կանանց մոտ կապվում է տագնապի, լարվածության, տարիքային առանձնահատկությունների որոշակի դրսևորման հետ, այդ թվում նաև ինքնագնահատականի հետ եւ կարծես թե այս շրջանը կանանց մոտ եռացող թեյնիկի ժամանակահատվածի է նման եւ նրանք կարող են 1 րոպեի ընթացքում շոքել, քրտնել, այնուհետև սառել։ Պարզապես պետք է պահել դարձյալ հույզերը բալանսավորված, ընդունել, որ սա օրգանիզմի բնականon գործընթացն է, process-ը, որը պետք է իրականանա եւ որին պետք է վերամոտենալ գիտակցաբար, այլ ոչ թե չընդունել։ Չընդունելը դարձյալ ինքը լարվածության աղբյուր է։ Ընդունում ենք, դիմում ենք համապատասխան մասնագետի, ստանում ենք համապատասխան բուժում, միգուցե դեղորայքան եւ եթե կա անհրաժեշտություն, կարող եք դիմել նույնիսկ մասնագետի սիրելի հարցատուն։ Ահա Սիրելի Սուսաննա, ձեզ պատասխանել են եւ դուք կարող եք հետեւել մեզ եւ կարող եք միանալ մեզ հետեւյալ հեռախոսահամարներով։ Բարև ձեզ, թույլ կտաք ձեզ հետ կապել Viber-ով, նաեւ ունենք Հայկ Թևոյանն է, իհարկե տվյալները դրված են, հանգիստ կարող եք կապվել։ Այժմ կուզենամ անդրադառնալ, քանի դեռ հարց չունենք, կուզենամ անդրադառնալ հետեւյալ տեխնիկային։ Իմ ձեռքի տակ այժմ կա դատարկ քշիշ, կիսադատարկ քշիշ, որի մեջ կա մի քիչ ջուր։ Հիմա երբ դուք նայում եք այս շշին, ձեր մոտ առաջանում է որոշակի զգացողություն։ Ինչու է շիշը ձեռքում, ինչու այն կիսով չափ դատարկ, ինչ է այն նշանակում։ Իհարկե,
Եվ ես փորձեմ թափահարել շիշը, ապա ես կլսեմ, որ ջուրը ձայն ունի։ Եվ թափահարելով կարող եմ ուժեղացնել եւ դանդաղեցնել։ Սա նման է մեր օրգանիզմին, երբ մենք փորձում ենք լարվածությունը հաղթահարել, երբ մենք փորձում ենք տագնապի մեջ կամ ստրեսի մեջ լինել, հա, կարծես թե մեր մեջ, մեր օրգանիզմում, մեր մտքերը, մեր ապրումները թափահարվում են եւ լսում ենք հետադարձ ինչ-որ ձայն, որի հետ պարզապես պետք է լինել հաշտ եւ համերաշխ։ Եվ հենց այս խնդիրը հաղթահարելու համար ջրային թերապիան լավագույն թերապիաներից մեկն է, եւ դուք, սիրելի հետևորդներ, ինքներդ ձեզ օգնելով, սեփական անձը վերլուծելով կարող եք հասկանալ ինչպես կարող է այն ձեզ օգնել։ Իհարկե, ջուրը ինչ է նշանակում։ Ջուրը մեր կյանքի խորհրդանիշն է, ջրով մենք կարողանում ենք ապրել, ջրով կարողանում ենք հաղթահարել որոշակի դժվարություններ եւ խնդիրներ։ Ուստի նույնիսկ եթե տանն եք, տան պայմաններում չկա համապատասխան լոգասենյակ կամ ծորացող հոսող ջուր, ապա փորձեք ունենալ ձեռքի տակ նման շիշ, որի մեջ կա կիսովչափ ջուր։ Այդ ջուրը ձեր կյանքի խորհրդանիշն է, որը որ դուք կարող եք լցնել եւ պատկերացնել։ Այն քրտինքը, որը արտադրվում է ձեր օրգանիզմում, որը ձեր օրգանիզմից դուրս է գալիս ձեր կյանքի անմիջական նշանակություն ունեցող երևույթն է, եւ այն դուք եք արտադրում։ Միգուցե դա բացասական է, միգուցե դա դրական է, բայց դա ձեր կյանքի խորհրդանիշն է հանդիսանում։ Ինչ պետք է անել։ Կենտրոնանալ սեփական հույզերի վրա եւ մոտենալ ուղակի ջրի ծորակին, բացել, լսել ջրի ձայնը, հիշել ձեր բացասական հույզերը, միգուցե վերլուծեք, միգուցե արտասվեք, միգուցե չկարողանաք շարունակել, ընտրեք այն տարբերակը, որը որ ձեզ հարմար է, սիրելի հետևորդ, եւ ամենակարևորը, երբ դուք գտնեք այն բացասականը, որը որ ձեզ անհանգստացնում է, փորձեք ջրի այդ կաթիլով դիպչել ձեր այն մարմնի հատվածին, որ ամենաշատը տվյալ պահին ջրի կարիք ունի։ Այո, հենց այն հատվածը, որը որ դուք առաջին հերթին կցողեք ջուրը, դա շատ կարևոր է, այսինքն դուք լիցքաթափվում եք, դուք թուլանում եք։ Հիշեք նաև ձեր կյանքի ամենադրական պահերը, որոնք կապված են ջրի հետ։ Դա կլինի մանկության հատվածում ծովափ կամ ինչ որ դրական հիշողություն, որը որ կարող է ձեզ մոտ առաջացնել ժպիտ։ Եվ տվյալ դեպքում դարձյալ ջուրը ցողեք։ Եվ դրավականի եւ բացասականի դեպքում դուք ունեք նույն արդյունքը՝ ջուր, որը կյանքի խորհրդանիշն է, եւ հետեւաբար ջրային թերապիայի միջոցով հնարավորություն կունենաք որոշակի չափով լիցքաթափել ձեր նյարդային լարվածությունը, իջեցնել տագնապը։ Հնարավորության դեպքում կարող եք այցելել նաեւ լողավազան, որը նաեւ նյարդային եւ մկանային լարվածությունը թուլացնում է, եւ դուք կարող եք լինել բալանսավորված։ Ահա, սա մի տեխնիկա է, որը հանգիստ կարող եք իրականացնել։ Բիտ բարդն է գրում։ Մարիամ Կարապետյանն է դարձյալ գրում, հարց մեր հետևորդներ, երբեմն գիշերը վեր եմ թռչում եւ ամբողջությամբ քրտնած եմ ջուր, բայց դա բարձր ջերմաստիճանից չէ։ Ահա, գիշերային քրտնարտադրությունը եւ ոչ բարձր ջերմաստիճանը դարձյալ կարող են վկայել անհանգստության եւ լարվածության մասին։ Ինքը հենց հիպերհիդրոզը դրսևորվում է շատ հաճախ հենց գիշերային ժամերին, այսինքն երբ այն կապված է եւ քնի խանգարման հետ եւ առհասարական, պարզապես պետք է հասկանալ, կա արդյոք ֆիզիոլոգիական խնդիր։ Եթե ոչ, ապա հոգեբանական է։ Մեղքի զգացողություն, որոշակի գործողություն, որոշակի իրավիճակ, որը որ ձեզ անհանգստացնում է, միգուցե վատ երազ, որը որ դուք տեսել եք, եւ այդ ամենը կարող է ունենալ իր ազդեցությունը, եւ հետեւաբար պարզապես պետք է հասկանաք, եւ նման դեպքում դարձյալ սիրելի հարցատու պահեք հանգստություն։
Բարև ձեզ, մի հարց ունեմ, ես առաջ մտածում էի խելագարվում եմ, կգժվեմ ու վատ լուր լսելուց սիրտս թռնում էր, հիմա էլ կա, բայց առաջվա նման չի ու հիմա գլխացավ ունեմ դեմքի ձգվածություն, հարգելի վարդ, դարձյալ խոսքը գնում է լարվածության մասին, դարձյալ խոսքը գնում է ստրեսային գործոնների մասին, հա, հասկացեք, ինչու կխելագարվեք, ինչ կլինի ձեր հետ, հա, փորձեք հասկանալ, ինչ է կատարվում ձեր հետ եւ արդյոք երբ դուք լսում եք որևիցե մի նորություն, ինչով է դա պայմանավորված, որ դա կարող է լինել բացասական։ Միգուցե այդ նորությունը հենց դրական է։ Խոսքը հենց տագնապի արկայության մասին է վկայում եւ այդ դեմքի ձգվածությունը, գլխացավը դարձյալ ներքին հոգեբանական երևույթների մասին են վկայում, այսինքն գլուխս ցավում է, ես չեմ ընդունում որոշակի իրադարձություններ, որոշակի ինֆորմացիա, որը որ կարող է լինել։ Պարզապես դարձյալ փորձեք հասկանալ, կիրառել որոշակի փոքրիկ հնարներ, նույնիսկ հայ ջրի նշված տեխնիկան կարող եք հանգիստ իրականացնել եւ կտեսնեք թե ինչպես եք թեթևանում։ Ահա, այստեղ կա, որ ես ունեմ նևրոզի դեպքում դարձյալ ինչպես նշեցի, կարող է լինել ուժեղ եւ առատ քրտնարտադրություն, հա, վախ, տագնապ, նևրոզ, քնի խանգարումներ եւ այդ հոգեբանական խնդիրները կարող են առաջացնել հենց ուժեղ առատ քրտնարտադրություն, պարզապես պետք չէ մատնվել խուճապի, պետք է լինել հանգիստ եւ փորձել խնդիրը լուծել։ Եթե միայնակ չեք կարող լուծել, ապա կարող եք դիմել համապատասխան մասնագետների։ Նաեւ կուզենամ շատ անդրադառնալ եւս մի տեխնիկայի, որը սիրելի հետևորդներ կօգնի ձեզ, որպեսզի դուք դարձյալ գտնեք ձեր ներսում գտնվող մութ անկյունները։ Այո, մութ անկյունները Ինչ է դա նշանակում։ Մենք յուրաքանչյուրս մեր ներսում ունենք որոշակի մութ անկյուններ։ Հենց մութ անկյունները կարող են պայմանավորված լինել տագնապով, ստրեսով, կարող են լինել որոշակի ստրեսածին գործոնների ազդեցություն, կարող է լինել որոշակի խնդիրներ եւ առհասարակ պատասխանատվություն, չընդունելու ունակություն։ Անհրաժեշտ է գտնել ձեր մութ անկյունը, որը որ ձեզ խանգարում է, որպեսզի դուք լինեք բալանսավորված, հուզականորեն հանգիստ եւ հենց այն ստրեսագեն գործոնները, որոնք կարող են ազդել ձեր հենց ապրելակերպի եւ ընդհանրապես կյանքի որակի վրա։ Գտեք որևիցե մի մութ անկյուն, այո, մութ անկյուն, որտեղ լույս չկա։ Դա կարող է լինել նկուղը, դա կարող է լինել սեղանի տակ, կարող է լինել պահարանը, կարող է լինել այգու որևիցե մի մութ անկյուն, որ երեկոյան ժամին դուք կարող եք գնալ, նստել եւ մտածել։ Որն է իմ մութ անկյունը։ Ինչ է այն ինձ ասում։ Ինչ կարող եմ անել ես այդ մութ անկյունում։ Ինչու է իմ մոտ բացասական այս հույզը։ Ինչու եմ ես զգում այս մարդու նկատմամբ վիրավորանք, ատելություն։ Ինչու չեմ կարողանում ներել իմ ամենամոտ հարազատին։ Ինչու եմ տագնապում անգամ հեռախոսազանգի ձայնից, որը նույնիսկ կարող է բացասական եւ դրական լինել, ինչպես նշեց մեր հարգելի հետևորդը։ Այսինքն փորձեք հասկանալ ձեր մութ անկյունը։ Մութ անկյունում մութ անկյունը կարող է հանգիստ բացվել։ Եվ գտնելով գծիկը դուք կարող եք հաղթահարել եւ հանգիստ գնալ առաջ։ Երբ կգտնեք ու կհասկանաք մութանկյան բոլոր հնարավոր տարբերակներն ու կողմերը, սիրելի հետևորդներ, կարող եք վերադառնալ իրականություն, կարող եք վերադառնալ լույս տեղ, որը որ ձեզ մեկ բան է վկայելու։ Կյանքը ամենևին այդքան էլ վատը չէ, ամենևին էլ այդքան բացասական չէ, եւ մթի կողքին միշտ լույսը կա։ Միշտ հույսը կա եւ հնարավոր է միշտ հստակ քայլերով գնալ առաջ, որը կարող է օգնել ձեզ, որպեսզի դուք գտնեք ձեր հուզող հարցերի պատասխանները։ Եվ երբ հաճախ մենք մարդիկ բախվում ենք իրականության լույսին եւ ստվերին, ապա շատ հաճախ կարողանում ենք լինել ավելի գիտակցելի, կարողանում ենք հասկանալ մեզ, բալանսավորել մեր հույզերը, լինել ավելի հստակ եւ ոչ ջրագրգիռ։ Եվ հիշեք մի շատ կարևոր բան, որ նյարդային լարվածությունը կարող է ունենալ բացասական հետևանք եւ
նպաստել մի շարք հիվանդությունների առաջացմանը, իսկ ձեզ հաստատ դա պետք չէ։ Ուստի կենտրոնանում ենք հույսի եւ հավատի վրա եւ փորձում նյութանկյունները դարձնել լուսավոր։ Ես դարձյալ այստեղ հարց եմ տեսնում, հարց դարձյալ մեր հետևորդներից, հենց ինչ որ բան իրեն դուր չի գալիս, մայրս ասում է վայ քրտինքը վրաս տվեց, վայ վատացա։ Վայ քրտինքը վրա տվեց, վայ վատացա, վայ հեսա իմ հետ ինչ որ մի բան կլինի, հա։ Եվ շատ հաճախ հենց սա պաշտպանական մեխանիզմ է, պաշտպանական գործընթաց, որ մայրիկը փորձում է իրեն այդպես պաշտպանել։ Պաշտպանել ինչից կամ ումից, միգուցե այդպես փորձում է պաշտպանել հենց ձեզ, սիրելի հետևորդ, եւ այդ դեպքում ուշադրությունը փորձում է գրավել դեպի իր անձը։ Միգուցե իր հետ ոչինչ չի լինում, բայց հեսա ես վայ քրտնեցի, վայ հեսա ես վատացա, այդպես էլ կլինի։ Այսինքն, ինչպիսին դուք ձեր ուղեղին հրահանգը տալիս եք, այդպես էլ լինում է օրգանիզմի հակադարձ պատասխանը։ Դրա համար հնարների մեջ նշեցի դրական մտածելակերպ, այսինքն երբ մենք տալիս ենք մեր ուղեղին բացասական հրահանգ, մեր ուղեղը ընդունում է հենց բացասականը։ Եթե մենք ընդունում ենք դրականը, ապա այն ստանում է դրականը։ Դե ինչ, մեզնից հասնում է տալ մեր ուղեղին դրական հրահանգներ եւ ստանալ դրական արձագանք, ինչը կարող է օգնել, որպեսզի մենք լինենք ավելի հանգիստ, լինենք ավելի թեթևացած եւ հաղթահարենք բոլոր այն դժվարությունները, որոնք որ ընթացքում առաջանում են։ Թամարա Բաբաջանյանն է գրում, հարց զանգերի բաժնից, հարգելի մասնակետ, երեխա 7 տարեկան է եւ կարող է նստած խաղալիս գլխամասը քրտնել, դա հոգեբանական է։ Հարց. Դա հոգեբանական է թե ոչ։ Երեխաների մոտ քրտնարտադրությունը դարձյալ դրսևորվում է, հա, կարող է դրսևորվել ինչպես կրծե դպրոցական տարիքում, այդ թվում նաև դպրոցական, դեռահասության եւ պատանեկության տարիներին, պարզապես հարգելի ծնող պետք է հասկանալ, արդյոք դա մշտական է լինում թե ոչ, որքան հաճախ է դա լինում, ամեն օր է լինում, խաղալիս է լինում, միգուցե խաղալիս երեխան լարվում է, միգուցե տվյալ աշխատանքը իր համար մի փոքր բարդ է եւ այն իրականացնելու համար նա չի փորձում, հա, ձեզ թեկուս իր հետ խաղացողին ասել դա իմ մոտ չի ստացվի եւ նա փորձում է եւ այդ փորձելու ընթացքում նրա մոտ կուտակվում են որոշակի լարվածություն եւ այդ լարվածությունը դրսևորվում է գլխի հատվածում, սովորաբար երեխաների մոտ կարող է նաեւ եւ ոտքերը եւ այս վզի հատվածը, այսինքն գլուխը լրիվ պատասխանատվություն եւ երեխաների դեպքում դարձյալ դա նույնն է, այսինքն հոգեսոմատիկա։ Միգուցե երեխայից նաեւ շատ պահանջներ ունեք, որ իր տարիքին բնորոշ չէ, պարզապես պետք է հասկանալ խնդիրը եւ եթե չկան ֆիզիոլոգիական, ապա խնդիրը հենց հոգեբանական է, այսինքն չենք ճշում երեխային, ապահովում ենք հանգիստ մթնոլորտ, այդ թվում նաև խաղային գործընթացը կազմակերպում ենք այնպիսին, որ երեխայի մոտ դա շատ լավ ստացվի։ Ահա, Կարինե Պետրոսյանն է մեզ գրում, բարև ձեզ, 8-ամյա աղջիկս ձեռքի եւ ոտքի ափերում քրտնում է, որից շատ նեղվում է, ինչպես օգնել։ Դարձյալ երեխաների հետ կապված, Կարինե ջան, դարձյալ պետք է հասկանաք, այդ քրտնելու ընթացքում ձեռքի եւ ոտքի, ինչպես նշեցի, հենց դրանք այն հատվածներն են, որ երեխաների մոտ շատ ավելի շատ են քրտնում։ Պետք է հասկանաք պատասխանատվությունը։ Երեխան 8 տարեկան է, նախադեռահասության փուլում միգուցե կա որոշակի անինքնավստահություն, որոշակի դժվարություններ, որ ինքը ինքնուրույն չի կարող փորձել հաղթահարել։ Այս դեպքում պետք է երեխայի հետ զրուցել, երեխային օգնել, հասկանալ դժվարությունները, այնուհետև հասկանալ, հա, հոգեբանական պատճառով է, թե դարձյալ կա որոշակի ֆիզիոլոգիական խնդիրներ, բայց հիմնականում երեխաների մոտ դրանք կրում են հոգեբանական խնդիրներ, հա, նույն ինքը գիշերը նրանք կարող են քրտնել լարվածությունից, երազից, վախի առկայության հետևանքով, ինչը լարում է նրանց նյարդերը, ուստի եթե խնդիրը ինքնուրույն չեք կարողանում լուծել, ապա դիմեք համապատասխան մասնագետների։ Արև Լուսինն է գրել. Ես վախ ունեմ մեր տունը մարդ գալուց, ինձ թվում է իրենք կգան, որի մոտ մի բան են չի, թվում է իրանք կզգան, որի մոտ մի բան են չի։ Հարգելի Արև, նախ եկեք հասկանենք, ինչու եք վախենում։ Հիշեք նախադեպեր ձեր մանկությունից, երբ ձեր տուն եկել են ինչ-որ մարդիկ, ինչ-որ նորություն են ասել, որը որ փորձել է ձեզ հուսահատեցնել կամ ձեր ընտանիքի անդամներին։ Դարձյալ խոսքը հենց տագնապի բարձրացման ստրեսային գործոնների մասին է, եւ ինչու պիտի իրենք զգան, որ ձեր մոտ մի բան են չի։ Ինչ ենք թաքցնում, ինչ չենք ուզում, որ դիմացինը եւ առհասարակ հասարակությունը իմանա։
Փորձեք հասկանալ, վերլուծել, եւ երբ դուք գտնեք այս հնչած հարցերի պատասխանները, ապա ձեր մոտ այս զգացողությունը կարող է անհետանալ։ Փորձեք ինքներդ հասկանալ, ինչու է ձեր մոտ առաջանում նման խնդիր եւ ինչն է, որ կարող է ձեզ անհանգստացնել։ Բարև ձեզ, ոնց կարելի է կառավարել էմոցիաները, Լուսինե Ղազարյանն է հարցնում։ Իհարկե, էմոցիաները կարելի է, հույզերը կարելի է կառավարել եւ կառավարելու համար առաջին հերթին անհրաժեշտ է աշխատանք, անհրաժեշտ է ջանք։ Ինչպես նշեցի, հա, հույզերը կառավարելու համար անհրաժեշտ է ցուցաբերել ինչպես դրական եւ բացասական հույզերի դեպքում անհրաժեշտ է ցուցաբերել որոշակի գործողություն, որոշակի վերաբերմունք։ Ինչ եք դուք հակընկալում, ինչ եք դուք ուզում։ Նյարդային լարվածություն ու դյուրագրգռության աստիճանը արդեն իսկ վկայում է ուժեղ քրտնարտադրության, լարվածության եւ տագնապի մասին։ Կառավարելու համար գոյություն ունեն բազմաթիվ տեխնիկաներ, հա։ Կարող եք իրականացնել ինչպես եւ մեդիտացիա, շնչառական վարժությունները, ինչպես նշած զբաղվել ջրային թերապիայով, այդ թվում նաև անձնակողմնորոշիչ եւ անձի աճին ուղղված թերապիաների իրականացմանը, որը որ կարող է օգնել հույզերը կառավարել, որովհետեւ շատ հաճախ հենց այս դարում, այս ժամանակակից դարում, երբ արկա է որոշակի ստրեսային եւ լարված իրավիճակներ, հենց առաջին հերթին ուժում են մեր հույզերը։ Մենք կարող ենք կառավարել եւ ունենանք հստակ արդյունք։ Վիտվարդն է գրում, շնորհակալ եմ, շատ հաճելի է, որ ամեն շատ պարզ է եւ դուր ըմբռնելի։ Ահա, այստեղ հարցեր կան, որ երևի իմ մոտ չի երևում, ահա, եթե չի երևում, կխնդրեմ, եթե չեմ կարողանում տեսնել եւ կարդալ, կխնդրեմ հարցը նորից տեղադրեք եւ ես սիրով կանադառնամ, սիրելի հետեւորդներ, Վիտվարդը դարձյալ հարց ունի։ Մի հարց էլ ունեմ, ես խուսափում եմ տանից դուրս գալուց, հարազատից տուն չեմ գնում, անընդհատ փակվում եմ տանը, բայց եթե մեկ-մեկ տանից դուրս եմ գալիս, իդեպ մենակ տանից դուրս չեմ գալիս ու անընդհատ մտքից գալիս է կվատանամ, մի վատ բան կլինի։ Հարգելի Վիտվարդ, խոսքը դարձա տագնապայնության եւ ստրեսային իրավիճակների մարգարության մասին է խոսում եւ վկայում, պարզապես պետք է պահեք հանգստություն եւ եթե ինքնուրույն չեք կարողանում լուծել այս խնդիրը, փորձեք դիմել մասնագետին, որովհետեւ տանից դուրս գալը, խուսափելը ու թվալը, որ դուք կվատանաք ու ձեր հետ ինչ-որ վատ բան կլինի, արդեն իսկ հոգեբանական խնդիրների մասին են վկայում։ Խնդիրները կարող են լինել տարբեր, խնդիրները կարող են լինել եւ մանկությունից եւ որոշակի դժվարություններից առաջացած։ Պարզապես փորձեք հասկանալ, լավ, ինչու կվատանաք, ինչ կլինի, երբ դուք վատանաք, ով կլինի ձեր կողքին, ով չի լինի։ Այսինքն այս ամեն ինչը շատ կարեւոր նշանակություն ունի եւ եթե ինքնուրույն չեք կարողանում հաղթահարել, ապա մեծ սիրով դիմեք մասնագետներին, նրանք ձեզ կօգնեն եւ դուք լիարժեք կվերադառնաք կյանք։ Ահա, Արև Լուսինը դարձյալ հարց է ուղղել, կան մարդիկ, ում հենց շփվելուց խառնվում են։ Ահա, առաջին հերթին պետք է հասկանաք, ովքեր են այդ մարդիկ եւ ինչու եք հենց շփոթվում։ Միգուցե վախենում եք սխալ խոսելուց, սխալ արտահայտվելուց, միգուցե մտածում եք, որ դիմացինը չի փորձի ձեզ հասկանալ կամ կտա այնպիսի գնահատական, որը տվյալ պահին ձեր համար կլինի որոշակի չափով խոցել։ Պարզապես դարձյալ ինչպես նշեցի, պահում եք հանգստություն, հա։ Մտքում կարող եք 1-2 անգամ խորշունչ քաշել, արտաշունչ անել եւ հանգիստ մասնակցել մարդկանց հետ հաղորդակցմանը, որը որ կարող է ձեզ օգնել։ Պարզապես մի կողմ եք դնում լարվածությունը եւ հիշեք, դուք ձեզ պետք է ընդունեք այնպիսին, ինչպիսին որ կաք։ Որովհետեւ երբ մենք մեզ չենք ընդունում այնպիսին, ինչպիսին որ կանք, շատ հաճախ հենց առաջանում են դժվարություններ, շփման, ինքնագնահատականի եւ առհասարակ։ Պարզապես հասկացեք եւ փորձեք ինքնուրույն կարգավորել։ Ահա, դարձյալ հարց ունենք, ողջույն հարգելի մասնագետ, շատ հաճախ գլուխս ամբողջությամբ քրտնում է, գիշերը գոլորշին աչքերից դուրս են գալիս։ Ահա, դարձյալ տագնապային երևույթի հետ գործ ունենք, գիշերը երբ մեր պատասխանատվությունը, երբ շատ հաճախ մենք մենակ ենք մնում, գիշերը մեր մոտ առաջանում են
որոշակի դժվարություններ, հա, ունենում ենք նաև քնի խանգարումներ, հենց գլուխը ինքը պատասխանատվությունն է, այն ամեն ինչ երբեմն դուք չեք ուզում ընդունել, միգուցե չեք համարվում տրվյալ իրականության հետ, հա, պարզապես դարձյալ անհրաժեշտ է հասկանալ հոգեբանական խնդիրը եւ փորձել լուծել։ Ահա, ես էլ եմ շնորհակալ ակտիվ լինելու համար, Մելինե Խաչատրյանն է գրում։ Սիրելի ընկեր Վարդինե, շատ եմ լսել, որ ասում են կարոտից բարձրանում է մարմնի ջերմաստիճանը, դիտվում է քրտնարտադրություն։ Արդյոք դա հենց կարոտի զգացումից է լինում, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Մելինե ջան հարցի համար։ Շատ հաճախ այս երևույթը ասոցացվում է երեխաների հետ, երբ երեխաներ օրինակ իրենց ծնողներից մեկից հեռու են գտնվում հայրիկի կամ մայրիկի հետ, եւ նրանց մոտ առաջանում է կարոտ։ Իհարկե, կարոտը ինքնին ինչ է իրենից ներկայացնում։ Իհարկե, այս երևույթի տակ դարձյալ թաքնված են որոշակի հոգեբանական խնդիրներ, հա, կարոտը կա պատնեշ, կա դժվարություն, կա հաղթահարելի որոշակի խնդիրներ։ Նույն ինքը երեխան շատ հաճախ երբ դրսևորվում է նման երևույթ, տանում են բժշկի, ստուգում են, ամեն ինչ նորմալ է, պարզապես երեխայի ջերմաստիճանն է բարձրանում եւ գիշերները նա քրտում է։ Եվ Խոսակցական լեզվում հենց ասում են կարոտի զգացողություն ունի երեխան եւ կարողանում է չարտահայտված հույզը դրսևորվում է հենց քրտնարտադրության եւ առհասարակ ջերմաստիճանի դեպքում։ Սա հենց այն պատնեշի արկայությունն է, որ արկա է տվյալ անձի եւ երեխայի միջեւ, հա, նույն ինքը կարող է լինել հասուն անձանց միջեւ, այսինքն կարոտը, պատնեշը, այն դժվարությունը, այն խնդիրը, որը տվյալ դեպքում դուք չեք կարող լուծել եւ հենց այդ խնդրից էլ առաջանում է այդ երևույթը։ Ահա, Այդա Պողոսյանն է գրում, ես մեկ-մեկ տանը, եթե ինչ-որ ձայներ եմ լսում եւ տագնապած ասում եմ հլսուս եկես ինչ ձեն է, աղջիկս ասում է մամա դրսից է, մամ հարևանն է եւ տենց շարունակ ինչ անեմ։ Ահա, Այդա Պողոսյան ջան, շնորհակալություն հարցի համար, պարզապես դարձյալ, հա, պետք է հասկանաք, ինչ ձայն է դա, արդյոք այդ ձայնը իրական է, թե ոչ, լսում եք, թե ոչ, ձեր աղջիկը ձեզ օգնում է, դա հարևանների ձայնն է, միգուցե ձեր մոտ արկա է բարձր տագնապայնություն, արկա է որոշակի խնդիր, որը որ պետք է լուծել, ապա պետք է դիմել համապատասխան մասնագետի, ամենաառաջի բանը, որ կարող եք անել, սիրելի հարցատ պահել հանգստություն եւ փորձել կառավարել ձեր հույզերը, իսկ մնացածը ձեզ կօգնեն լուծել խնդիրը մասնագետները։ Ահա, եւ շնորհակալություն ժեստ հոգեբանական կենտրոնին, հենց մեդիտացիան այստեղ դնելու համար, որովհետեւ ես խոսեցի մեդիտացիայի մասին, նշեցի նրա դրական դերի, նշանակության, հույզերի կարգավորման, տագնապի իջեցման, այնպես որ կարող եք միանալ, լսել եւ այդպես լիցքաթոփել ձեր նյարդային լարվածությունը, որը կունենա իր դրական ազդեցությունը ձեր մարմնի վրա, սիրելի հետևորդներ։ Լուսինե Ահա, Գրիգորյանն է գրում, Նարինե Գուրեղյանն է գրել, Սուսաննա ջան, քնելուց առաջ ինչ թվում է հիմա շունչս կկտրվի ու իրոք սկսում է շունչս կտրվել, ահա, դարձյալ սիրելի Նարինե, բացասական մտքի, բացասական ֆոնի արկայության դեպքում, երբ դուք մտածում եք, որ ձեր շունչը կկտրվի, ես հեսա կվատանամ, ես հեսա իմ հետ ինչ-որ մի բան կլինի, ապա դա այդպես կլինի, փորձեք հրահանգը տալ դրական, իմ հետ ամեն ինչ նորմալ է, իմ հետ ոչինչ չի լինի, նույնիսկ կարող եք բացառել չերը, ես լավ եմ, ամեն բան կարգին է, իմ մոտ կստացվի, ես կկարողանամ, փորձեք նման բառերով, դրական ձևակերպումներով ազդել ձեր զգացողության եւ ձեր խնդրի վրա, հա, որովհետեւ երբ դուք մտածում եք, որ ամեն ինչ վատ է եւ դուք կվատանաք, ապա այդպես էլ կլինի, որովհետեւ ձեր ուղեղը ընդունում է հենց այդ հրահանգը։ Դրա համար հենց ամենասկզբից նշեցի դրական մտածելակերպի, դրական մտքի ձևակերպման մասին։
Հա, Մարիամ Կարապետյանն է գրում, հարց մեր հետևորդներից։ Հնարավոր է քրտնարտնատությունը լինի անինքնավստահությունից։ Այո, սիրելի հետևորդ, ինչպես նշեցի, պատճառներից մեկը կարող է լինել անինքնավստահությունը։ Երբ կա սեփական անձի, երբ կա սեփական ինքնագնահատականի խնդիր, անկախ ամեն ինչից այս ժամանակ կարող է առաջանալ լարվածություն։ Ինչպես դրսևորեմ ինքս ինձ, ինչպես կարողանամ ապացուցել դիմացինին, որ ես ունեմ բարձր ինքնագնահատական եւ հաղթահարեմ իմ դժվարությունը։ Նման դեպքում լարվում ենք, նույնիսկ խոսակցությունը պահելու ընթացքում, աշխատանքը իրականացնելու ընթացքում, երբ արդեն վերաբերվում է խոսքը հասնում է մեր անձին, մեր ինքնավստահությունը դրսևորվում է։ Պարզապես պետք է կատարել որոշակի տեխնիկաներ, որոնք հնարավորություն կտան բարձրացնել ձեր ինքնավստահությունը եւ խուսափել նաեւ քրտնարտադրությունից, որովհետեւ անինքնավստահությունը անմիջական կապ ունի քրտնարտադրության հետ։ Անչափ շնորհակալ եմ, եւս մեկ հարց ունի Մելինե Խաչատրյանը, ես էլ եմ շնորհակալ Մելինե ջան։ Առատ քրտնարտադրություն նկատել եմ մանկական ուղեղային կաթված ունեցող երեխաների մոտ, դա միայն մկանային լարվածության հետևանք է։ Ահա, ինչպես նշեցի, հոգեբանական եւ ֆիզիոլոգիական խնդիրները տարբերակելու ընթացքում, երբ կա որոշակի բարդություններ, որոնք արդեն իսկ պայմանավորված են որոշակի հիվանդությունների առկայության դեպքում, այս թվում դուք նշեցիք մանկական ուղեղային կաթված։ Դա ոչ միայն պայմանավորված է մկանային լարվածության կամ մկանային թուլությամբ, այդ ընթացքում տուժում են որոշակի մկաններ, ուղեղի որոշակի հատվածներ, ողնաշարի որոշակի հատվածներ ենթարկվում են փոփոխությունների եւ շատ հաճախ այն գեղձերը, որոնք որ հենց արտադրում են մեր քրտինքը, այն արտացորանքը, որը որ դուրս է գալիս գերլարվածությունից եւ այդ թվում նաեւ նրանց ճշվատությունից կարող է առաջանալ գերքրտնարտադրություն, այսինքն այստեղ խնդիրը պայմանավորված է հենց խնդրի առկայության, մանկական ուղեղային կաթվածի հետ, որը արդեն որոշակի օրգանիզմում ֆիզիոլոգիական փոփոխությունների մասին է վկայում, հարգելի Մելինե։ Լուսինե Մարգարյանն է գրում, կպչուն մտքերը հաճախ հանգիստ չեն տալիս, բացարձակ չեմ կարողանում շփվել բացասական լուրերից խոսող մարդկանց հետ։ Ահա, դարձյալ տագնապայնություն, կպչուն մտքեր, բացասական մտքեր եւ հենց այս գաղափարը, երբ դուք կենտրոնացած եք որևիցե մի վատ կամ բացասական մտքի հետ, դուք ինքներդ ձեզ սահմանափակում եք։ Ես չեմ ուզում լսել։ Նույնիսկ լսելու դեպքում փորձեք հասկանալ, ինչու չեք ուզում, ինչու եք խուսափում, միգուցե դա ձեր մոտ կարող է առաջանալ լարվածություն, կարող է լինել ստրեսային որոշակի գործոններ, փորձեք հասկանալ եւ կպչուն գործողությունները, կպչուն մտքերը փոխակերպել, վերաձևակերպել, որը հնարավորություն կտա դարձյալ հաղթահարել ձեր այդ տագնապային վիճակը։ Լսեք երաժշտություն, քայլեք, բնության մեջ շատ եղեք, ապրեք այստեղ եւ հիմա սկզբունքով, որը հնարավորություն կտա ձեզ լինել ավելի հանգիստ, լինել ազատ եւ ազատվել նույնիսկ բացասական հույզերից, ապրումներից, որ այժմ բավականին շատ է եւ իրոք անհանգստացնում է շատ շատերին։ Մարիամ Կարապետյանն է դարձյալ գրում, հարց մեր հետևորդներից, կարող է քրտնարտադրությունը հանգեցնել որոշակի բարդությունների, որոշակի բարդությունների, այսինքն քրտնարտադրությունը պայմանավորված ֆիզիոլոգիական խնդրով, թե հոգեբանական խնդրով, ինքնին արդեն խնդիրը առկա է, բարդությունների հանգեցնելն է պայմանավորված է խնդրի աստիճանով, որ աստիճանի հետ գործ ունենք, ֆիզիոլոգիական թե հոգեբանական, եթե խնդիրը հաղթահարելի եւ լուծելի չէ, իհարկե բարդություններ կարող են առաջանալ, կարող է առաջանալ ինչպես գերքրտնարտադրության դեպքում, այդ թվում նաեւ երբ մենք ընթացք չենք տալիս եւ թողնում ենք խնդիրը այդպեսին մնա, բարդություններ միաժամանակ առաջանում են, հարգելի հետեւոր։ Ուստի բարդություններից խուսափելուց առաջ անհրաժեշտ է նախորոք լուծել եւ հստակ քայլերով գնալ առաջ։ Այնինչ կա եւ մենք կարող ենք դա լուծել։ Անլուծելի ոչ մի խնդիր չկա եւ որպեսզի բարդություններից խուսափենք, անհրաժեշտ է պարզապես լուծել խնդիրը։ Ահա,
Գրիգորյան Լուսինեն է գրում Ազանք հարցերի բաժնից առհասարակ քրտնարտադրության բացակայությունը հոգեբանական տեսանկյունից խնդիր է, ահա, շատ լավ հարց։ Խոսում ենք այսօր քրտնարտադրության մասին, այդ թվում նաև կա դրա հակառակ երևույթը, երբ անձի մոտ կա քրտնարտադրության բացակայություն։ Սա դարձյալ պետք է հասկանանք, պայմանավորված է որոշակի ֆիզիոլոգիական հանգամանքներով, թե զուտ սա հոգեբանական է։ Հույզերի չարտահայտվածություն, զսպվածություն, որոշակի խնդիրներ, որոնք որ առկա են եւ որոնք որ դուք փորձում եք գաղտնի պահել, հա։ Քրտնարտադրության բացակայության դեպքում դարձյալ գործ ունենք ինչպես եւ ֆիզիոլոգիական եւ հոգեբանական խնդիրների հետ։ Դարձյալ պետք է հանգամանորեն հասկանալ եւ ունենալ համապատասխան ցուցումներ եւ ստանալ համապատասխան օգնություն, սիրելի հարցատու։ Ահա, Վիտվարդը դարձյալ հարց ունի, մի հարց, ես որ գետնին մի բան եմ տեսնում եմ, մտքից գալիս է, եթե չվերցնեմ կվատանամ, ու վերցնում եմ, ես էլ հասկանում եմ, որ դա անհիմն միտք է, բայց չեմ կարողանում ազատվել, ահա, դուք տեսնում եք մի բան, որը որ կա հատակին ընկած, ստիպում եք, որ վերցնեք, այնուհետև ձեր մոտ տեղի ունենում հակառակ գործողությունը, և պետք է հասկանալ այդ տատանվողականությունը, հա, ինչու եմ ուզում, ինչու չեմ ուզում եւ չեմ կարող ազատվել։ Դարձյալ փորձեք վերաբալանսավորել ձեզ, հարգելի Վիտվարդ, ձեր տված հարցերից կարող եմ ասել, պահեք հանգստություն եւ եթե ինքնուրույն դարձյալ չեք կարողանում լուծել ձեր խնդիրը, դիմեք համապատասխան մասնագետների։ Շնորհակալություն հարցի համար։ Ահա, ես քանի դեռ ունեմ մի փոքր ժամանակ, դարձյալ ուզում եմ անդրադառնալ մի տեխնիկայի, որը որ դարձյալ հնարավորություն է տալիս հաղթահարել եւ կարգավորել հուզական լարվածությունը, տագնապայնությունը, այդ թվում նաեւ ստրեսային գործոնները եւ կարգավորել հույզերը։ Ինչը մեզ անհրաժեշտ դրա համար, հարգելի հետևորդներ։ Երաժշտության բուժիչ հատկությունների մասին բոլորս գիտենք եւ ուղեղի եւ առհասարակ մարդու նյարդային համակարգի վրա նրա դրական ազդեցության մասին դեռևս շատ հին ժամանակներից են խոսել եւ որpիսի դուք թեթևացնեք ձեր նյարդային լարվածությունը, ստրեսը, բացասական ինֆորմացիան, որը այժմ շատ է, փորձեք պարզապես միացնել ձեր համար հաճելի երաժշտություն։ Ցանկալի է լինել այն դասական։ Ձեր սիրելի դասական ստեղծագործություններից մեկը, որը ձեզ թույլ կտա թուլանալ։ Կանգնեք հայելու առաջ։ Զգացեք ձեր մարմինը։ Զգացեք այն լարված հատվածները, որը որ ուզում եք թուլացնել։ Եղեք սպոնտան։ Մի վախեցեք շարժվելուց եւ փորձեք հասկանալ ձեր մարմնի լարվածությունը որտեղ է գտնվում։ Շարժվեք սպոնտան, նայեք հայլու մեջ, զգացեք այն մարմնի ջղացկված հատվածները, որոնք որ ձեզ միգուցե անհանգստացնում են։ Ուսումնասիրեք ձեր ձեռքերը, ոտքերը, գլուխը, այն հատվածները, որոնք շատ հաճախ քրթնում են։ Հասկացեք եւ շարժումների միջոցով փորձեք դուրս բերել։ Եվ շարունակեք դա այնքան ժամանակ, մինչև ձեր բացասական հույզերը ձեր միջից դուրս գա։ Եթե օրինակ շատերը կասեն, որ դասական երաժշտությունը ձանձրալի է իրենց համար եւ նրանք չեն կարող թուլանալ օրինակ դասական երաժշտության ներքո, ինչը հնարավոր է այդ տարբերակներ լինի, ապա կարող եք միացնել ձեր սիրելի երաժշտությունը, որը որ ձեզ կաշխուժացնի եւ կօգնի, որպեսզի դուք կարողանաք հաղթահարել ձեր նյարդային լարվածությունը եւ հստակ քայլերով գնալ առաջ։ Չենք մոռանում եւ երաշտաթերապիա եւ պարաթերապիայի մասին եւ այն ուղղելով կարող ենք ունենալ դրական արդյունք, հա։ Արդարանալ, որ միշտ չէ, որ կարող ենք դիմել մասնագետի, միշտ չի, որ կարող ենք հասնել արդյունքի, ապա այս ներկայացված տեխնիկաների միջոցով դուք ինքնուրույն սիրելի հետևորդներ հանգիստ կարող եք իրականացնել եւ ունենալ արդյունք։ Իհարկե շնորհակալ եմ բոլոր հարցերի համար, սիրելի հետևորդներ, հիշենք ոչ տագնապին մեր նախագիծը, ասենք ոչ տագնապին, լինենք հանգիստ, լինենք դրական եւ փորձենք հաղթահարել բոլոր այն խոչընդոտները, որոնք որ այս ընթացքում առաջանում են։ Եվ հիշեք մի շատ կարեւոր բան, որ բոլոր խնդիրները լուծելի են, պարզապես պետք է փորձել հասկանալ, վերապրել եւ վերաձևավորել
ձևակերպել բոլոր խնդիրները։ Հուսով եմ թեման բավականին հետաքրքիր է ձեր համար, ստացաք ձեր հուզող հարցերի պատասխանները։ Իհարկե նաև չմոռանամ շնորհակալություն հայտնել Ժեստ հոգեբանական կենտրոնին նման հնարավորություն ընձեռելու համար եւ հիշենք դարձյալ մեր կարգախոսը։ Ոչ ասենք տագնապին։ Եղեք առողջ եւ կհանդիպենք մեր հաջորդ հանդիպումների ընթացքում։